esasas hayat samanamız bakır kutyun medyaverni haberler darilitsi liner oşat bili esasas aktif liner oragar kayın ve teşbah tapar şart net teşbah tapar yerevi ays tari 2019'da yes hamarum hem mez hamar Rusya dahi Մենք չկարողացանք մեր այդ 100 տարի հետո ասելիքը ծավալելված համայն աշխարհի համաձայնը։ Դա մեր ծառայությունները հատկապես Հայաստանի Հանրապետության Պետական Միավորի, դա ինչու՞ չէ նաև սկսել մեր այդ հատվածը, որ երևի թե իրականությունը չկունենաս։ Հիմա երեք իրական բանի մասին ես ուզում խոսել, որ Մեծերնի 100-րդ այսպես ասած դարելիցը Թուրքիայի Հանրապետության համար փոքրաց սավանքի հարց էր, իրենք մի քանի ծրագրով էին այսպես ասած նախապատրաստվել, արդյոք ինչ է անելու հայությունը, պլան A, ինչ կարող է Թուրքիան նրան այսպես ասած ընդդեմ քայլեր անի պլան B, եւ պլան C, որը բոլորովին հաշվի մեջ չի գար, Ռուսաստանի քիլկորոշումը։ Եվ այս երեքի արդյունքը ասելիքը սա է, որ պլան A-ն, ուրեմն երբ որ արդեն չուրը ընկավ, այսինքն հայությունը չարեց այն ինչ որ պիտի աներ, հա, ասում եմ, երբ բարձրության վրա չգտնվեց, մենք առ այսօր չենք կարողանում աշխարհում որևէ մարդուն ասել, մենք ինչ ենք ուզում այս աշխարհից։ Շատ հետաքրքիր է, ոնց կարելի է 100 տարի հետո Պետական Միավոր հանդիսացող ազգի այսպես ասած զավակները չկարողանան ձևակերպել իրենց ուզածը։ Թուրքերը պլան B-ի գարիկը չունեցան, որովհետև պլան A-ն արդեն չուրը դա։ Հա, սա ամենամեծ ողբերգությունն է իմ համար այս տարի, ինքս լինելով 86 հոկանոց մի կերտաստանից միայն 3 հոկու, ուրեմն հրաշքով ողջ մնացածի շարավիղ, հա, դեր զորում, ինքս զարմացած եմ, որ թուրքերը կամ վախեցածը սպասում են, դեսնես հայերը ինչ կանեն, ու հայերը ոչինչ չարեցին։ Եվ որ ասում եմ, հայերը բոլորը Հովանտակարի ամբողջ Հովանտակ աշխարհի հայության մասին է, խնդրում եմ անպայման Բաղրամյան 26 կամ Հայաստանի Հանրապետությունը այսպես ասած անարկանքի սյունին կամելու բան չի գա այդտեղ, իմ կողմից նպատակ չի հետապնդում ասելիքս։ Մի քանի օր առաջ ես ուրեմն Անգլիայի լուրջ տարածաշրջային վերլուծապաններից մեկի հետ հարցազրույց տեսա Հայաստանի մի հերոսալիկով։ Մարդ ասում է, գիտեք, մենք քուչիկան ակտիվ հայության անելիքներ էին սպասում 2019-ին, ասում է, դուք ցուցահանդեսներ էիք անում, ինչ-որ շքանշաններ էիք բաժանում, առարողակարգային ինչ-որ հանդիպումներ տարբեր երկրներում, դուք ձեզ համայնքի այս կամ այդ հատվածում ժողովներ էիք անում և դա ներկայացնում իբրև դրգին հայոց մեծ ծավը եւ այլն եւ այլն։ Հարցը չքաղաքականացվեց եւ այլն, ու Թուրքիան իրոք այդպիսի շունչ քաշեց, որ արդեն հայկական խնդիրը իր համար, որ ինքը միայն 2019-ի համար է խոսքս առաջին դեպքում էր դրել արդգոս նախարարություն հատկապես, նույնիսկ վերջին դեպքում հանդես չեկավ, դա մեր թերացումն է դարվա գդրվածքով։ Երկրորդը, գիտեք, այս տարի նշանավորվեց Թուրքիայի Հանրապետությունում երկու խորհրդարանական ընտրություններով, հունիսյան և այսպես ասած նոյեմբերի մեկյան, որը իրավիճակ փոխեց իրոք Թուրքիայի Հանրապետության ներքին կյանքում։ Թուրքերը միանգամ ևս, այսինքն Անկարան իշխանությունը, շարունակում այդ նույն քաղաքականությունը, որ 100 տարի առաջ այսպես ասած երի Թուրքերն էին անում, ցեղասպանության փորձը այս անգամ քրդերին են իրենք փորձում։ Բնականաբար 21-րդ տարի տարբերվում է 20-րդ տարի սկզբից, եւ այսօր չես կարող միջանավոր մարդկանց ցեղասպանության ընդառաջ աշխարհի կտիտակ, բայց տեսնում ենք, որ դա արդեն իր բոլոր միլունները ցույց է տալիս, այս միայն վերջին փոխանցման, այսինքն նոյեմբերի 1-ից սկսյալ իրավիճակը ցույց է տալիս, որ բարձ սովորական անմեղ ժողովուրդը, ինչպես է հալածանքների ճնշման և սպանության ենթարկվում, հարկավոր զոհեր, ռմբակոծություններ, քյուղեր, քաղաքներ վաշարման մեջ են առնվում և այլն, ու այս ամբողջ քաղաքական աշխարհի աչքի առաջ դա նշանակում է թույլ են տալիս Թուրքիայի Հանրապետության, հատկապես իր այսպես ասած հովանավոր Ամերիկայի Միացյալ Նահանգները,
որ նման բան դեր ունենա։ Հիմա այստեղ գարելի է մի շատ կարևոր հանգամանքի մասին խոսել, որ ուղիղ 5 տարի առաջ Իսրայել-Թուրքիա փոխհարաբերությունները ուրեմն վերջացան։ Այդ ասիճանը որ երկու երկիրները առանց դիվանագիտական հարաբերությունները խզելու ա իրենց արդագարկ եւ լիազոր տեսփաներին հետ կանչեցին իրենց երկրում եւ զրոյական միջավայր էր։ Ընդամենը շաբաթներ առաջ մի ասեք ես վերջին երկու տարում Հայաստանի դիվանագիտությունը լուրջ աշխատանք է կատարել, բայց Ռուսաստանի հետ վերջին կոնֆլիկտը դրան նվաստել է, որ փոխհամացանության են եղել Թուրքիայի հետ եւ ինչ որ երևի աշխատ կստորակրվի, այդպես են ասում այսպես ասած տարբեր աղբյուրները, Իսրայել-Թուրքիա ուրեմն փոխհամացանության են եղել 5 գետերի շուրջ եւ փոխհարաբերությունները այսպես ասած լավացել են եւ դիվանագիտական այդ նախկին իրավիճակին վերադարձ։ Սա շատ կարեւոր է երևի Թուրքիայի համար ամենամեծ ծերբերում, որովհետեւ Թուրքիան իրեն մենակ զգաց այս վերջին ժամանակահատվածում Ռուսաստանի լուրջ կայլերից հետո եւ սկիզբի այդ իրենց քաղաքական այսպես ասած քիզը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Թուրքիա, Իսրայել վերականգնման ճանապարհին է ընդդեմ Ռուսաստան, Հայաստան, Իրան, այսպես ասած եւ Սիրիա բնականաբար առանցքի։ Հիմա Ռուսաստան, Իրան, Սիրիա ընդդեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Թուրքիա, Իսրայել կարգավիճակում է այժմ վիճակը, այսինքն սա վերականգնումն է այն ինչ որ եղել է ժամանակին, եթե անշուշտ նկատի ունենանք Սիրիայում դեր ունեցող արդեն 4-րդ տարին մտած բադերազմային իրավիճակը։ Մենք հայերս այս 5 տարվա մեջ ունենալով համայնք Իրանում, շատ մեծ համայնք Ռուսաստանում, Սիրիայի Ղարաբաղյան հարաբերությունում, որ մեր առաջին ամենամեծ համայնքն է, այսպես ասած Ալեպո, Դամասկոսը, Լատակիան, գրեթե անունը դա ամանում չկա գարկավիճակով անցկացրեցինք եւ որիև այդ երկրներից, որիև քաղաքական, դնդեսական, միջմշակութային, դարաշրջանային փոխհարաբերություններում որիև է թերակատարություն չունեցան։ Դա ես ցավով եմ արձանագրում, բայց ըստիս փաստ է, որ մենք գանք, բայց կարծես թե չգանք, ոչ մեկտեղ, ախր այսպես չի լինում, հասկանում եք։ Ես տարօրինակ ուրեմն զգացումներ արժեցի ընդամենը օրեր առաջ արձանագրելով ցեզով գրել եմ այստեղ լուսանկարը ցույց տալու համար, սա շատ լուրջ բան է, ինչ որ ասում եմ երևի ամենահիշարժանը սա է պետք է լինի դարերջան այս ասուրեցի Ծամիննանիկ եւ Թեքյանննանիկ, որ դերձորից վերաբրած հայի 100 տարի հետո թարսյալ դերձոր քայլելու փաստն է։ Այս մարդիկ մեր Սիրիայի հայրենակիցները։ Ուրեմն, կարծես թե մենք հայրենիք չունենք, կարծես թե Հայաստանը հարաբերություն քողիկություն չունի, գնում են Թուրքիա ախներով Սիրիայից։ Այդտեղից գնում են Զմիր, այսինքն Էգեյանցով։ Լողալով ինչ որ թիմացի բան գղզի անցնելու համար եւ Խերտամայն ծովը։ 10 տարեկան տղա Վահան Թեքյանի անունով, հայրը Հովհաննես, ուրեմն Թեքյան, աղջիկը Զոքանչը, մայրը Շշմեն բան։ Եվ հաճին ժամանակ ման են գալիս ձողում այս խերտված ընտանիքին, որից մի հատ Հովհաննես Թեքյանի հոր Թիագն է հայտնաբերում եւ թաղում են Իզմիրում։ Իզմիրում հայկական կաթողիկ է եկեղեցին, այսպես ասած, թերեզմանատուն ունի այդտեղ։ Ու պատկերացնում եք 100 տարի հետո նոր դերսոր մեզանը հայության համար։ Այսինքն այս մարդիկ երբևէ իրենց ուղեղից չեն անցկացրել Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, Երևան, հայրենիք, Սպիրկի նախարարություն, Հրանտ Շակոբյան, հա, Բերություն չէին կարողանում ավալիներ իրենց երկրում, այս աստիճանի ան հայրենիք կարելի է լինել, հա, եւ արդյունքը ողբերգական մահ։ Սրանից ավելի վատ բան 2015-ի արձանագրը չի կարելի։ Ես չգիտեմ, ամեն օր ես նկարը բադի վրա ամրացրել, նայում էի ամանչում, ասում եմ մենք այս քան չգանք, հա, որ այդ հայ ընտանիքը իրեն համար չկարողացա մի մետր քառակուսի դեղ ապավեն գտնել իր հայրենիքում այստեղ մեր պետության մեջ, որ նորից հետ կնա Թուրքիա, հա, իրեն ցեղասպանության ենթարկած այսպես ասած պետության, հա, դարած լողա ինչ որ հունական գծի հասնի, որտեղից չգիտեմ Աստված գիտի, Եվրոպա, Գերմանիա, Կանադա, ինչ որ դեղ հասնի եւ ինչ որ դեղ ինքը Աբաստան խնդրի։ Սա
Amena dıklortsevov mer iravicaga tsustovov pasne. Yes, kontrugan zangvazayn radvamichosneri nergatsuichnerin ais tekyan nanik vokperkutyuna tartsnel darva uremen dareverchian amena garevor pana hangamank yev da sharmakum e direk ayjum hazarnerov Siriyayi hay hens Turkiyeye hanarabezutyunun ha eder amena hedamnats vayrum Abbasdan enkeder Turkeri mod a Turkeri ilen zunen dalis udeli chkiden inch yev da ilen terterov zangvazayn radvamichosnerov tsutsyan dalis so esal tsegaspan Turki baderazmum haytnavats hayutyan oktutyun aisin zavrum e zerer da anelov turkakan mamuri masin e khoska petutyunu chi bartsratsvayum e dantsi parebakhavar Ankara vor aisor amenavat vichagum gtnvogh hayutyuna inchor avaven uremen gtni hens Turkiyeye hanarabezutyan daratskum vor im artsanakrazes mi aveli shat lurch past e hima desek Turkiyeye mabrokh hayutyan masin mi yerevu khosk որը գրգին կարևորում եմ մենք 100 տարի առաջ ուղի 100 տարի առաջ 1915-ին 1461 թվականից ի վեր գոյություն ունեցող Բոլսո հայոց բադրիար չեն ունեցել Թալաթ Փաշայի հրամանով ուրեմն Զավենդեր Եղեյան բադրիարը 1915-ին այսպես ասած Թալաթ Փաշայի հրամանով կանգնեցվեց նրա գարկավիճակը մինչև 1919-ը մենք 4 տարի շարունակ չենք ունեցել հայոց պատրիարք Բոլիսում եւ հիմա 100 տարի հետո մենք գրգին Բոլիսում պատրիարք չունենք։ Պատկերացնում եք, եւ չունենք արդեն գրեթե 8-րդ տարի։ Մեսրոպ Մուտաֆյան պատրիարքի այսպես ասած այդ վատ առողջապահական վիճակից հետո նրա դեղաբայի գարկավիճակով հանդես եկող Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանը Թուրքիայի Հանրապետության իշխանությունների ծերծերքի դված, այո, ուղղակի ծերծերքի դված ամեն ինչով խոչընդոտում է հայոց գրգին իր պատրիարք ունենալու հնարավորությունը եւ ոչ մի ցեր չի թողնում որ Թուրքիայում հայերը կարողանան իրենց պատրիարք ընդդրել։ Սա եւս ողբերգություն է 2015 եւ չեն կարող չխոսել այս մասին։ Մենք առանց պատրիարքի անցկացում ենք 2015-ը։ Եթե մենք դարիներ հետո այս դարիները ուսումնասիրելու նյութի հայերը այս աստիճան ամենացունալին ո՞նց է ոչ մի ձևի չկարողացան ինչ-որ ասենք իրենց թիրքերին նվաստող ինչ-որ հաջողություն արձանագրող մի զարգացում, մի առաջընթաց արձանագրել, երբ որ Թուրքիան ամեն ինչով փորձում է հայերի հետ մոդիկանալու ինչ-որ ասենց մանր մունր կայլեր, որոնց համար մենք շատ կարևոր դերակատարում ենք իրոք առանց Թուրքիայի Հանրապետության Բոլսո պատրիարքարանի չի կարող լինել ապակա Թուրքիա Հայաստան հարաբերություններ, ուստի հենց այդ օղակը շատ երական է։ Դեսեք, ես ձեզ մի երկրորդ նկար եմ ուզում ցույց տալ, ուրեմն այս նկարը շատ կարևոր է։ Գիտեք, Ռամտինքի խմբագրած ուրեմն Ագոս շապատատերտում յուրականչուր շապատ ծաղրանգարներ են լույս տեսնում, ուրեմն ծաղրանգարի գարի հեղինակ իմ դպրոցական ընկերս է, Հովաննեսը, ուրեմն Հովաննեսը Դարևերչյան իր վերջին ծաղրանգարը սա Բոլիսում ապրող հայորդի է, ում հետ մենք նույն դպրոցում ենք սովորել, ուրեմն անուն հույս տրած մի ծաղրանգար արել, թուրքերեն Ումուտ հույս է նշանակում եւ այդ հույսը Արարատ սարն է ինքը պատկերել, այսինքն Թուրքիայի հայության համար եւս հույսը դա Հայաստանն է, մեր պետական միավորի մասին է ու իրենք սա կարելի ընտրել ջիջ, գիտեք, արձանագրել 2015-ի եւ ես Հովաննեսին շատ շնորհակալություն եմ հայտնում, որ կարողացել է ընդամենը մի քանի գծով ցույց տալ ամբողջ այդ հովանտակ Թուրքիայի քաղաքացիական ծածող հայության հույսը, հավատը։ Այդ մարդիկ այդքան նեղ իրավիճակում, գրեթե բավանդի կարգավիճակում Թուրքիայի Հանրապետությունում արդեն այդ ամբողջ նեղությունները տանող վիճակով իրենց հույսը թեպի Հայաստան, իրենց հայացքը թեպի Հայաստան, այսպես ասած, դարձրած, դեսում եմ, որ ցայն պարպարող հանաբադի։ Ուրախալի մի բան Թուրքիայի հայության համար, այս տարի գիտեք այդ երեխաների, որտեղ նաև իբրև որ հրատիկը և իր այրին Ռաքելը սովորել էին, հա, Կամպ Արմեն գոչող մեր արմենների, արմենակների ճամբարը, երեխաների ճամբարը,
Իվերջո յետ գրգին հայության վերադարձվեց եւ դա շնորհիվ այժմ այդ երկրում ապրող հայության ուրեմն մի ամուր ճանկերի հատկապես կարելի շնորհակալ լինել նոր զարթոնք ուրեմն գազմագերբության այդ երիտասարդների այսպես ասած համար ճանկերը որ ամիսներ շարունակ հերթապահելով իրենց ադամներով պաշտպանեցին Armen Jambari այսպես ասած Թուրքիայից էր կանցնելու վտանգից ձեր սպայելու այդ ընթացքը որ բոլորս երախտաբար պիտի լինենք այդ այժմյա բոլսո հայ այդ նորզատոնկյան նորզատոնկին կարելի ասել այսպես ինչ որ պարախավող որ պիտի որ նորզատոնկը ապրեր Թուրքիայի հայությունը եւ ես հույս ունեմ որ այդ գազմագերբությունը առաջիկա դարերում եւս հատերագադարում ունենա հենց հայ թուրքական տարբեր գնջիրներում գամուրջի տերով անտես կալու միակ ուրախալի բանը հիմա անցնենք երևի թե ռուս թուրքական հարաբերություններում եւ դարաշրջանում նրանց ազդեցության վրա գիտեք դրա համար եւս ես մի նկար եմ տվել սա ցույց է տալիս Ռուսաստան-Թուրքիա ուրեմն փող համագործակցությունների կարտեսը Ուրեմն այստեղից լուրջ երևում է որ այժմյան Թուրքիայի Հանրապետությունը իր էներգետիկ ուրեմն բաղանչի 90% հա հավարարում է Ռուսաստանի Տաշնության հաշվին մոտ 30% ուրեմն նավթային այսպես ասած գարիքներ 60% գազ հա մի երկիր որ նման իրավիճակում լինի կարող է իրեն թույլ տալ այսպես ասած իրենք են ասում ռուս արչին հա իր այսպես ասած որջում նեղացնել անհանգստացնել եւ այլն հիմա դա շատ հետաքրքիր բան է գիտեք 24 նոյեմբերին դեռ ունեցավ այն ինչ աննախադեպ էր աշխարհի պատմության համար ուրեմն առաջին անգամ ՆԱՏՕ-ի այսպես ասած անտամ հանդիսացով երկիր Թուրքիայի Հանրապետությունը Ռուսաստանի Տաշնության ռազմական ուժերին զինուժին պատկանող մի օտանավ գործանեց։ Եվ այդ ամբողջը հիմա արդեն հայտնի է, այսինքն գրեթե մեկ ամիս անցել դեպի ունեցող դեպքից, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները յուրաքանչյուր ռոպեն հաղորդել է Թուրքիայի Հանրապետության բոլոր տրիչկուղիները, գայացած տրիչները եւ այլն, այդ ամբողջ արձանագրվել է եւ Պենտագոնը Ամերիկայի Միացյալ Նահանգները կրետե գեսպերան արդեն ընդունում է, որ այո, Թուրքիան շատ լավ դերյակեր, որ այդ ռուսական օտանավեր, որ իր խփման վայրը, ուրեմն ոչ թե Թուրքիայի Հանրապետության տարածք է, այլ Սիրիայի Հարավական Հանրապետության տարածքում է, նույնիսկ այդ փաստը, օտաչին ոչ թե հայտնվեց Թուրքիայի Հանրապետության տարածքում, այլ Սիրիայում, երբ 4.5 կիլոմետր ներս դեր սահմանից հեռու գարկավիճակով, որը սպանեց, այսպես ասած, ստորաբար, սպանող արդեն հայտնի է, ուրեմն Ալպաստան Չելիկ անունով մի Թուրքիայի Հանրապետության քաղաքացի, ով որ ռուս օտաչին սպանել է, եւ ռուսերը շատ խիստ արձագանքեցին այս ամբողջին, ուրեմն երեք շատ կարևոր բանը սարացվեց։ Առաջինը այդ գազուղին, որ իրենք Սերձովյան, այսպես ասած, հադագով դանոր պրոյեկտ կարող միլիարդների շատ մեծ ծրակիրը, ուրեմն ռուս-թուրքական, ուրեմն դա սարեցվեց, այդ Թուրք Սթրիմ գոչված բանը այժմ չորընգած վիճակի մեջ է։ Երկրորդը արդեն 4-5 տարի է փող համաձայնության եկել էին, որ ուրեմն երևի տարածաշրջանը ամենամեծ միջուկային ատոմագայարան պիտի կառուցվեր Թուրքիայի Հանրապետությունը Ռուսաստանի, այսպես ասած, պրոյեկտներ, որ այը Թուրք ռուսական դա ամենախոշոր ուրեմն ծրագիրներ կանգնեցված է, հիմա Իսրայելը եւ Չինաստանն են հայտը ներգրավել, եթե ռուսերի հետ չեն անելու, մենք պատրաստ ենք անելու այդ բանում, իսկ երրորդը վիզայի ռեժիմի վերականգնում, որ սա նշանակում է ամբողջ շինարարական գազմագերբությունները մրկային չգիտեմ ինչի արևդրով սպավող թուրքական խոշոր ընկերությունների աշխատողներ այլևս Ռուսաստանի Տաշնությունում ունենան միայն սպասաշրջիկի գարկավիճակ, այնալ Մոսկվայի թույլ թուղթյամբ շատ գարջաժամ ետ օրերով, երևի շապատներով, ոչ ավելին, և երկու երկրների միջև ամենա առաջին իսկ օրում միամ մեկ ես միլիարդ դոլարի հասնող շրջանառու ուրեմն
ներդրումները տարբեր ոլորտների, որը հասել էր մոտ 65 միլիարդ դոլարի, ուրեմն արդեն հիմա վտանգված է եւ շատ խիստ գդուժեմ դրանից բնականաբար երկուստեք երկու կողմերը, բայց հատկապես Թուրքիան, որովհետեւ պատկերացնում եք, միան զբոսաշրջության ոլորտում Ռուսաստանի Տաշնության քաղաքացիական ցածով դարեգան մոտ 3.5 միլիոն մարդ, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից շատ ավելի մարդ միան արձակուրդն էր անցկացնում այդ, այսպես ասած, միջերկրական Ադեգեյան ծովափներում, որ դա այլևս երևի թե չի լինի եւ Թուրքիան շատ մեծ բանից է զրկվում։ Հիմա լավ, այս ամբողջը նկատի ունենալով Թուրքիան ինչ արեց այդ կայը։ Հա, ուրեմն դարձել վերգուզապաններ այժմ արդեն այս ամբողջ մեգամսվա ընթացքում հետևելով այդ զարգացումներում, հայտնի է, որ այստեղ ուրեմն ավելի շուտ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայել տանդեմի Թուրքիայից էլ կողշականակները, այսպես ասած, գրագից հանելու քաղաքականությունն է կորձել, որ այդ երկու բեզություններ կարծես թե իրենք չգան, ա Թուրքիային, այսպես ասած, թերագադար իբրև օգտագործելով այդ տարածաշրջանում իրենց խոսքը ասելու, ուրեմն հանգամանքով են հանդես եկել։ Սա երկու բանով իրեն ցույց տալով։ Առաջինը քրդական կորձում, դարոնակը, որ այս 5 տարիների ընթացքում անընդհատ գործունող արաբական այդ Սիրիայի, եթե կարծես ուսումնասիրել լինեք, դեսնեք, որ արաբական երկու տարբեր հատվածները, հողային գործունեությունը արցանակրել, քրդերը 3 անգամ բազմապատկել են իրենց, այդպես ասած, բնակավայրերում քոյության գարկավիճակը։ Առաջ, ուրեմն 1/3-ով ավելի փոքր համայնք, այսօր 3 անգամ ավելի հողատարածքում իշխող կամ ինքնիշխան քրեթե ճագերդյան կարգավիճակ է ծերբերել, որը առանց Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի ցանկության դերուն նոր չէր կարող։ Սա շատ կարեւոր է։ Թուրքիան սրանից անհանգստացել է, բայց խաղի մեջ է մտել հենց իմանալով Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի քաղաքականությունը։ Քրդական ընջիրը դարադաշրջանում ապակա երևի թե 5-10 տարիների համար մեկ խնդրը դառնալու հայտ է ներկայացրել, դա մեզ համար շատ էական է, որովհետև ամենախոց բազմությունը քրդական ապրում է մեր բնորան արևմտյան Հայաստանում, դա փաստ է։ Մոտ 20 միլիոնից ավելի քուրդ այսօր արևմտյան Հայաստանի տարբեր տարածքում, ուրեմն արդեն մշտական նստակյաց կյանքի անցած, այսպես ասած, գարկավիճակ են ցերկ բերել եւ անգախ Քուրդիստան կամ ավտոնոմ Քուրդիստան մեր իսկ հողերում գազմավորելու պլան։ Եթե հետևել եք ընդամենը 1 շաբաթ առաջ Իրաքյան, այսպես ասած, հյուսիսային հատվածում արդեն նարիներ իվեր Իսրայելի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նաեւ նրան գծվել է Մեծ Բրիտանիայի հողանուն ներքով ստեղծված ավտոնոմ քրդական, հա, այսպես ասած, միավորը, որի ղեկավարն էր հանդիսանում Մասուդ Բարզանին, հա, ընդամենը 1 շաբաթ առաջ Անկարա այցելեց եւ Անկարայի երկուստեղ փոխհամաձայնության եկան, որ ինքը Մասուդ Բարզանին շատ թրքամետ քաղաքականություն է վարում, հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի Թելատրանկով, եւ այսպես ասած Թուրքիայի հատվածում եւ Սիրիայի հատվածում նոր քրդական, այսպես ասած, միավորի տանող այդ ընտածքը գանխելու ինչ որ ծրագրեր է իրագործում, որից հետո շատ հեղակիր է Բարզանին Թուրքիայի հետ այդ իրեն Սիրիին ավարտեց Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ քաղաքական հանդիպումով ու հայտարարեց, որ շատ մոտ ժամանակ հետո իրենք հայտարարելու են անգախ Քուրդիստան պետության հրճագում։ Դե ասեց, դա կախված է Սիրիայի պատերազմի ելքից, անշուշտ պետք էր արդարանալ ինչ-որ ձևով, բայց Ամերիկան էր հենց այդ կանաչյուսում արել, որ իրենք արդեն ոչ թե ինչ-որ ինքնուրույն ինքնիշխան ինքնավար մի տարածք, ավտոնոմ ռեգիոն, այլ պետական միավորի վերածվող քրդական Իրաքյան հյուսիսային հատվածի մասին խոսքը Քուրդիստան պետություն ունենալու հայտի նման քաղաքական իրավիճակով ներկայացումը, դա ինչպես տարածաշրջանում, այլն էլ մեր հայերի համար բավականին իրավիճակ կփոխի։ Հիմա ես արդեն ուզում եմ ավարտել իմ ասելիքը, որ Թուրքիան
այս տարի մի հարց, որ իր առաջտրել է, որ չկարողացա լուծել, ուրեմն դա սահմանադրության փոփոխության գնալով Ռեջեփ Թայիփ Էրդողանի մոդեռն ժամանակակից սուլտան, Օսմանյան սուլտան դառնալու իրավիճակն էր, որը ես եթե հիշում եք մոտ մեկ ամիս առաջ այստեղ մամուլ ասպրուսում հայտարարել էի, որ ՄՊՐ-ի մեկի ընտրություններից հետո առաջին քայլը, որ Թուրքիայի քաղաքական շրջանակները անելու են, սահմանադրության փոփոխությունների ուրեմն նախապատրաստման աշխատանքներն էր լինելու, 3-4 օր արդեն հայտարարեց Վարչապետ Դավութոգլուն, որ 30 դեկտեմբերին, այսինքն 5 օր հետո ընդամենը, դեղի ունենալու Անկարայում Ղարավարության Վարչապետի 3 տարբեր ուսակցությունների, որոնք խորհրդարանական ուսակցություններ են, հետ հանդիպումը սահմանադրության փոփոխությունների հետ կապված, որտեղ 3 հարց է ընդգրկված. Սահմանադրության փոփոխություն, բարենորոգումն է երկրում թատական հատյանները հայտարար իրավիճակի մեջ են, հա, գրեթե, եւ բյուջեի հարցը, որ իրեն մտավախությունն ունեն, որ կարող է եւ հանդիմությունը, այսպես ասած, չհամացայնի դեսմով բյուջեին, որտեղ ռազմական հատվածը, այսպես ասած, Պաշտպանության նախարարության հատվածը արյունի քաջին ունի, դա նշանակում է պատերազմ, պատերազմի մասնակցություն եւ պատերազմին նախապատրաստվել, իսկ պատերազմի համար Թուրքիան ունի այժմ 2 թիրախ, մեկը ուրեմն հենց Սիրիայի հատվածում իր ներգրավվածություն ապահովել, վաղույսով, երկրորդը Իրաքյան հատվածում, ուրեմն այս ամբողջը դեսանելի, բայց մեզ համար մի մտահոգիչ բան, ինչու՞ չէ, եթե հանգարց Ռուսաստանի հետ որևէ փախում դեղ ունենա, այդ փախումը գրինի միմյան ներդարացում, որտեղ Ռուսաստանի ներկայությունը դարադաշրջանում հենց այստեղ է, չէ՞, որ ինք ունի ռազմական բազա, եւ որտեղ մենք հայերս իրոք ոդիտակ կունենք, եւ դա շատ վտանգավոր է ինձ համարում, բայց Թուրքիան եւ Ադրբեջանը հավատացեք ծերծերքի դված լուրջ, շատ լուրջ աշխատանք են կատարում, որպեսզի այդ սադրանքը ի վերջո դերի ունենա, շատ լավ իմանալով, որ Ռուսաստանը երբեք, երբեք, հա, իր շահերից ելնելու հայանպաստ թիրքերից հանդես չի գա, եւ մենք ունենք արցախյան հիմնախնդիր, դա կարող է զոհասեղանի վրա դրվել, եւ մենք գորուսների հետ թե հանդիպում մնանք. Սա առաջիկա ամենալուրջ վտանգությունն է, որով ես երևիտե ավարտեմ իմ ասելիքը, հիմա խնդրեմ հարցեր տվեք, ես պատրաստ եմ։ Պարոն Ասլան, եթե ես ձեզ ճիշտ հասկացա, ձեր ասելով Թուրքիան դիտակցել է բոլոր բարձրական հետևանքները Ռուսաստանի հետ հարաբերությունների սերման դեպքում, գնաց այդ արտգործությանը, որպեսզի դիմադրի քաղաքական պետության ստեղծմանը, այսինքն ամերիկայի պայմանավորվածություն ձեռքով կարողանան դիմադրեն այդ քաղաքական պետության ստեղծմանը։ Ոչ, դուք առաջին անվազը ճիշտ էիք ասել, երկրորդ հատվածը ոչ, քրդական պետության հիմնավորման հենց հիմնավորը այդ քաղաքականությունը բարով նախապատրաստում ես ամերիկան, ամերիկան միացյալ նահանգները, բաժանիք ուտիրիս իամեն հետ ծավանիչ տարբերությունը, դարադաշրջանում ով իրենց այո է ասում, հա, ով իրենց այո շեֆ ասելու գարգիացին, ենթակա, հպատակի գարգավիճակով է, դա իրենց համար շատ ծեր է, հա, Թուրքիայի սրան գնալը, դա նկատի, ինչպես Թուրքիան համացայնում, Թուրքիան, իսկ ամբողջ ինչով Ամերիկայի միացյալ նահանգներից կախյա վիճակի մեջ է, ես բազմից եմ ասել, հիմա ևս եմ ասում, եթե Ամերիկայի միացյալ նահանգները ընդամենը մի ժամով իր նեցուկը հանի Թուրքիայից, մի ժամով, Թուրքիան չի գնա, մոռացեք, Բաքվության մեջ դեռ նա չեք ճարի Թուրքիայի, այսինքն Ամերիկայի միացյալ նահանգները իբրև դարազաշրջանում թերակատար հիմա ավելացնում է իր այսպես ասած զինվորներ, ինքը ասում է, հարաբերությունները Ռուսաստանի հետ չափսնելու, եթե նա դեմ դիմաց, հա, դա Ամերիկայի միացյալ նահանգների քաղաքականությունների, Իսրայելի, իրենք ուզում են, որ դարազաշրջանում այս կոնֆլիկտային իրավիճակում Թուրքիան իրենց կողմը ներգրավեր ամբողջովին, հիմա 5 տարի առաջ փճացած հարաբերությունները ո՞նց վերականգնվեց, հենց օտարի գործողությունից հետո չհետաքրքիր է, Իսրայել-Թուրքիա հարաբերությունները չի ուշ, հիմա կա եւ շատ կզարգանա չափի սուր, Թուրքիան ինչ է ստանալու դրա դիմաց, օհո, Թուրքիան առանց Իսրայելի տարածաշրջանում իսլամական աշխարհի աչքի փուշն է, հա, հիմա ինքը շատ մեծ